Շնորհակալություն, Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի օգոստոսի 15-ի համար 1080-ը որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին որոշման նախագիծը։ Նախագծով առաջարկում է փոփոխություններ և լրացումների միջոցով կենտրոնացված կարգով ձեռբերված և անվճար կամ արտոնյալ պայմաններով տրամադրված, ինչպես նաև համակարգային ազդեցությամբ հակավարակային, հակաբիոտիկային, հակասնկային, միկրոբակտերային, հակավիրուսային դեղերի, իմունային շիճուկների, իմունոգլոբուլին և պատվաստանյութեր և միզոպրոստոլ պարունակող դեղերի մասով դեղատոմսերը դուրս գրել այսուհետ էլեկտրոնային եղանակով, ինչը կբերի ինքնաբուժության նվազման, որակյալ արդյունավետ և նպատակային բժշկական օգնության տրամադրման, բժշկական կազմակերպությունների ավելորդ հերթերից խուսափման, բնակչության իրազեկվածության բարձրացման, բժշկական կազմակերպություններում բժշկական օգնության և սպասարկման որակի բարձրացման, ինչպես նաև վերահսկողության բարձրացման։ Էլեկտրոնային դեղատոմսի ներդրումը հնարավորություն կընձեռնի վերահսկել նաև և կանոնակարգել դեղի միջև բուժարուի հետագծելիությունը։ Կարճ ներկայացնեմ նաև, որ տվյալ նախագիծը մշակվել է բոլոր շահագրգիր կողմերին, երկարաժամկետ քննարկվել է թե բուժաշխատողների, թե բուժհաստատությունների տնօրենների, ինչպես նաև դեղատների հետ, շտկվել են մի շարք իրենց կողմից ներկայացված նկատառումներ, պիլոտի սկիզբը տրվել է հուլիսի ամսվա 22 թվականից, փուլ առ փուլ ներդրվել է սկզբնական կենտրոնացված գնումներով 12 հիվանդության համար 75 անվանում դեղերի և այս և 6 ամիս առաջ ընդգրկվել է նաև անվճար և արտոնյալ պայմաններով դեղորայքը։ Այս պահին տվյալ փոփոխությունը հնարավորություն է տալի 470 անվանում, որից 375-ը անվճար և արտոնյալ պայմաններով, ինչպես նաև նշված խմբերը, և 75 ուրեմն կենտրոնացված կարգով դեղորայքների դուրսգրումը այսուհետ իրականացնել էլեկտրոնային եղանակով։ Շնորհակալ եմ, պարոն Ջումայան, այսինքն մենք այս փուլում ամեն ինչ չէ, որ քաղաքացիները դեղատներից ձեռք են բերելու դեղատոմսով կամ էլեկտրոնային դեղատոմսով, այսինքն դեռ շարունակում են մնալ դեղամիջոցներ, որոնք մարդիկ ուղղակի կարող են ազատ վաճառքի ձևով գնել։ Այո, ճիշտ եք, տեսեք, ընդհանուր թվականակից այս պահին մենք փակում ենք 20%, մոտ 20% դեղորայքների ցանկը, ընդհանուր այն դեղորայքների ցանկից, որոնք պետք է դուրս գրվեն ուրեմն էլեկտրոնային դեղատոմսով, ընդհանուր դեղատոմսով, և տվյալ նախագծով նաև հունվարի 1-ից 25 թվականի արդեն իսկ անցնելու ենք այս ամբողջ դեղորայքները դուրս գրվում։ Մի րոպե, հիմա SSS որոշումը վերաբերվում է ասիկ 400 քանի դեղամիջոցի, հա՞։ 470, որից 75-ը կենտրոնացված եղանակով է գնում։ Քանիսնա կենտրոնացված։ 75 դեղ անվանումը կենտրոնացված գնումներով, 395 անվանումը ընդհանուր ցանկի մեջ։ Դա երբանից է, որ այդ դեղերը միայն էլեկտրոնային։ Մարտի 1-ից։ Մարտի 1-ից, վաղվանից, այսինքն։ Այո։ Շատ լավ։ Հիմա այդ դեղերը ինչ դեղեր են, դրանք հիմնականում հակաբիոտիկներ են։ Հակաբիոտիկներ, հակասնկային, հակավիրուսային դեղեր, իմունային շիճուկներ, միզոպրաստոլ պարունակող դեղորայք, իմունոգլոբուլիններ և պատվաստանյութ։ Շատ լավ, այս փուլում 400-ից ավել դեղեր մտցնեցինք էլեկտրոնային դեղատոմսի համակարգ, 2025 թվականի հունվարի 1-ից ինչ ենք պատրաստվում անել։ 2025 թվականի հունվարի 1-ից ևս 2566 դեղանվանում կանցնեն էլեկտրոնային դեղատոմսը։ Իսկ 25 թվականի հունվարի 1-ից դեղատոմսից դուրս ինչ կմնա, կամ էլեկտրոնային դեղատոմսից դուրս ինչ կմնա։ Տեսեք, ընդհանուր ունենք 3370 գրանցված անվանում, որից 2566-ը պետք է դուրս գրվեն դեղատոմսով։ Դա վերջնա, թե էլի պետք է գնանք։ Ոչ, սա այն դեղորայքներ են, որոնք պետք է դուրս գրվեն դեղատոմսով։ Չէ, ես ուրիշ բան եմ ասում, 25 թվի այդ որոշումն էլ ընդունեցինք, այն մնացած 500 և ավել դեղերը տենց թողելու ենք առանց դեղատոմսի, թե էլի գնալու ենք այդ դեղերի հետևից էլ։ Չէ, չենք գնալու, քանի որ իրենք այն դեղորայքներն են, որոնք պարտադիր չեն դեղատոմսով դուրս գրվել։ Այսինքն, տենց ամենօրյա բանի
գլխացավի դեղ կամ չգիտեմ թեթև ջերմության դեղ դրանց մասին է խոսքը կան գլխացավի դեղեր որոնք այսօր էլ դեղատոմսով պետք է դուրս գրվեն եւ կան որոնք որ չեն այսինքն այդ շատ ուժեղ գլխացավ պետք է լինի պաստորեն այսինքն դեղատոմսով ամբողջը կախված է ազդող նյութերի եւ քանակի մեջ շատ լավ հիմա նաեւ հարգելի գործընկերներ այս որոշումը մի հետեւյալ տրամաբանությամբ եմ շատ կարեւոր համարում Եթե ճիշտ եմ հասկանում, պարոն Ջուման, ամենայն հարգանքով, բայց այն ժամանակ առ ժամանակ տարբեր տեղերից խոսակցություններ են լինում, որ բժիշկները հատուկ ֆիրմայի դեղին են նախապատվությունը տալիս, որ կապեր ունեն ֆիրմաների հետ եւ այլն։ Ես ճիշտ եմ, չէ՞, հասկանում, որ անհրաժեշտության դեպքում հետո մենք կարող ենք հետագծելիությունը նայել, ստուգել, որ տեսնենք, ասենք, եթե նույն տենց Նկատի ունեմ էլեկտրոնային դեղատոմսը մեզ այդ հնարավորությունն էլ է տալիս։ Այդ թվում այդ հնարավորությունն է տալիս, այդ թվում հնարավորություն է տալիս ստուգել դեղատոմս դուրս գրածի և դեղատան կապը նույնիսկ, որովհետև մենք տեսնելու ենք դեղատոմսը ով է գրել, դեղը որտեղից է ձեռք բերվել, և եթե անկանոնություններ նկատվեն, Դա կարող չնայած ասեմ ձեզ, նաև օբյեկտիվ խնդիրներ կան, օրինակ բժիշկներ կան, ասում են, որ ես համոզված եմ այս դեղի ազդեցության վրա, որովհետև իմ պրակտիկան բերել է այդտեղ։ Իհարկե, այս ինչ որտեղ ենթադրում եմ լեգիտիմ մոտեցումը, կար այլ մեկնաբանությունների տեղ էլ տա, բայց նաև ցես դեպք կա, որ մարդը ասում է, իմ պատասխանատվությունն է, ես գիտեմ իմ փորձը, իմ աշխատանքի փորձը, ինձ ասում է, որ էֆեկտիվ է այս դեղամիջոցը, հենց այս ֆիրմայի արտադրած այդ դեղամիջոցը, բայց էլի եմ ասում, սա թվայնացում նաև մեզ հնարավորություն է տալիս այս կարգի խոսակցությունները անհրաժեշտության դեպքում նաև ստուգել հասկանալ, ինչն է ճիշտ, ինչը ճիշտ չի։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։